Իբանակի ասալայի անդամ ՀՀԿ-ն Վազգեն Սարգսյան մեդալակիր Վազգեն Սիսլյանը
Այդուհին միլիոն զավակամանակարգիր արժանանում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, աշուղական երգերի կատարող Թոմաս Բողոսյանը։ Հայրենիքի նվիրյալ զավակ անվանակարգին է արժանանում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի, երգչուհի Գայանե Հովհաննիսյանը։ Ես իմեին նիտան եմ ուզում, որ աշխարում տիլի խաղաղություն եվ անիշկ համերաշխություն, ասված մի սահապար։ Հայրենիքին ուրիան զավակ ամանակարգինի արժանանում, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Անդր Կովկասյան փառատոնի դափնեկիր, քաղաքային, ժողովրդական և աշուղական երգերի կատարող Ալիկ Գյուլնաշյանը։ Իսկ այժմ ձեզ համար հանդես կգա Սյունիք դհոլահարների համույթը և արվեստական ղեկավար Ռաֆայել Մարտիրոսյան։